գողական աշխարհը, այսպես է։ Կանոններ է ունեցել մինչև 85-86, մինչև 90 թվականը, որը խախտել երբեք չէր կարելի։ 6 օր ենք, չէր կարելի երբևէ ամուսնանալ, այսինքն ԶԱԳՍ-ով, պետական անով, պաշտոնական ամուսնություն չէր թույլատրվում դրանց։ Երկրորդ, սեփականություն ունենալ չէր թույլատրվում դրանց։ Սովետական բանակում չպետք է ծառայած լինեին, որևէ սովետական հիմնարկում չպետք է աշխատած լինեին, երբևէ, նույնիսկ որպես անգամ, որպես ՎԿ, որևէ միլիցիական մանիտակ ծորագրը չպետք է լինեին, չպետք է լինեին, կար այդ օրենքները կար, ամուսնացելներ իրենց կանոնցին, բայց առանց զրկսի, առանց զրկսի, ինձ ու մեր Արապը ամուսնացել։ Իսկ եկեղեցով կարեն ամուսնում։ Նատաշայի հետ Սովորապը գնացել է եկեղեցի։ Սովետական միջոցում կոչվում էր օրենքով գող կրիմինալ աշխարհ։ Բաց առիթ մեկ դեպք եղել, որը մահացել է 83 տարեկան, հասակում Մայեր Լանսկին, որը ընդամենը իր ամբողջ կյանքում նստած է եղել բանկում, ընդամենը 3 ամիս, դա բացառիկ դեպք է։ Ինքը մաֆիայի հզոր ներկայացուցիչներից մեկն է եղել Միացյալ Նահանգներում, դա միակ բացառիկ դեպքն է, որը սեփական մահով մահացել է, բնական մահով, սեփական չասենք, ճիշտ ենք, բնական մահով, դուրս է եկել իր շնիկի հետ մանգալով, հետ է եկել տան մուտքի մոտ, սրտի կաթվածից մահացել, մնացած բոլորը մահանում են ժամանակից շուտ, 40, 50, 60 տարեկանում և սպանում են հիմնականում, կամ շատ կասկածելի հանգամանքներում մահանում են, դա բացառիկ մեկ դեպքն է, իսկ մեր մոտ սովետական միությունում այսպես ասած, որի մի մասն է կազմում հայ կրիմինալ աշխարհը, այդպես է, դրանք էլ են մահանում։ Շուտ չէ։ Շատ է։ Պատվիրված սպանությունների կարգը գոյություն ունի աշխարհում։ Եթե որևէ մեկին պատվիրված սպանություն են կատարում, զենքը թողում են հանցագործության վայրում։ Դա օրենք է, դա կլինի Ճապոնիայում, Ամերիկայում։ Ով կփոխարինի վերջով երիտասարդին։ Իմ հավաստի տեղեկություններով, ինչպես սիրում են ասել ժամանակակից ժորնալիստի ուղիները, որտեղ մա ժորնալիստ հազվադե պատահում Հայաստանում, կա գոնե 4-ը մարդիկ կան, 4 մարդիկ կան, որոնց անունները դեռևս վաղ է տալը, որտեղ դրանցից որևէ մեկի դեպքում մյուսները շատ սխալ կլինի, ասել վարկյանների ընթացքում դա կարող է փոխվել, 4-ը գոնե կա, պատրաստ կանգնած, նույն ուժի տերը չեն, նույն անվան տերը չեն, որովհետև բաներ կա, որ ուզենան էլ այդ նույն անվան տերը, մեր գետխասանը կամ մեր Սվորապը, որքան էլ հզոր լինեն, իսկ իրենք իսկապես հզոր էին, նրանք յապոնցիք չէին, ճիշտ է, նրանց էլ եկել են փոխարինելու, կգան փոխարինելու մարդիկ, որոնք այդ հզորություն չունեն, բայց էլի հզոր կլինեն, և կտեսնես, գուցե ավելի հզոր կլինեն, մենք չենք կարող ուսել որևէ բան ասել, ով կմտնի։ Սկզբեր կարծիքով վրացական կողմից կլինի դա, թե սլավոնական նորից։ Քանի որ բոլորը մտածում են, որ վրացական կողմից կլինի, Աշուչին առան մի կարևոր հանգամանք, Վիչիսլավ Իվանկովը սպանված չէ, այս հաստատել եմ, փաստերով հաստատել եմ իմ գրքում, ես գիրք եմ տպագրել 2 տարի առաջ, ոչ հիմա Յապոնչիկի լեգենդա, այդ գրքում ես փաստացի, ապացում եմ, որ նրա թաղումը, այդ ամբողջը լավ սիրում թատերականացված խաղ էր, իսկ ինչ իմանաս, որ Յապոնչիկը վաղը նորից չի հայտնվի, ինչպես հայտնվեց 71 թվականին Աթենքում սպանված Սալոնիկը, որը Մոսկվայում հայտնվեց 76 թվականին, դենից տեղել եմ, կան, իր հարազատներից կա, ես տեսել եմ իրանց, հանդիպել եմ, խոսել եմ, ինքը կապ ունի իր հարազատներից, երբ եմ քանի որ հիմնականում ինքն ընդեղացնվել, ծնողներ ընդեղ են եղել, այդ իր հարազատություն թիպլուսում է եղել, շատ քիչ մարդիկ են մացել, բայց երբեմն 5 տարի, 10 տարի մի անգամ գալուց իրանց տեսնում էր ավելի ճիշտ։ Գալուց։
որտեղ իրենք շատ բազմազբաղ մարդիկ են, հարազատ տեսնելու ժամանակ